դրական համալիրումը արդյոք կանոնավորվածությունը փոխանցելի ձեռք են բերել նաև երկրների քաղաքացիների համար, որոնք նախապես ձեռքբերված են ոստիկանության։ Շնորհակալություն հարցի համար։ Ընդհանուր առմամբ կարելի է գնահատել, որ այդ բավական դրական մթնոլորտում էր անցել, ինչպես արդեն հրապարակված մամուլի հայտարարությունից վստահաբար ծանոթացել եք, քննարկվել են թե Հայաստան-Թուրքիա երկկողմ հարաբերությունների, թե տարածաշրջանային, հարավային Կովկասի եւ ավելի լայն մերձավոր արևելքի տարածաշրջանի վերաբերող հարցեր արձանագրվել է, որ մի շարք թեմաների շուրջ Հայաստանի եւ Թուրքիայի դիրքորոշումները բավականին մոտ են, ինչ վերաբերվում է մերձավոր արևելին, ինչ վերաբերվում է երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական անձնագրեր ունեցող անձանց համար Հայաստան-Թուրքիա ցամաքային սահմանի բացմանը, ապա ընդգծում եմ երկու կողմերն էլ նորից արձանագրել են, որ պայմանավորվածությունը ուժի մեջ է, ամեն դեպքում այս ուղղությամբ դեռևս քայլեր պիտի անենք, թուրքական կողմի դիրքորոշումը կարծում եմ ծանոթ է բոլորիդ։ Չի համապատասխանում իրականություն։ Չի համապատասխանում իրականություն։ Իսկ կարող եք որոշակի բացելով ասեք մասնավորապես որ հարցերն են, որոնք հայ-ադրբեջանական հարաբերություններին վերաբերում են քննարկվել են։ Ընդհանուր Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման փաստաթղթի եւ տրանսպորտային կոմունիկացիաների վերաբերյալ։ Այսինքն որտեղ երաշխավորվել է Էրդողանի կողմից կամ որ ինքը Ես կարծում եմ բավարար պատասխանեց այդ հարցը։ Գործընկերը ստանձնել այդ պարտավորությունը, որ ինքը պետք է երաշխավորել։ Առաջարկում եմ գործընկերն էլ հարց տա, հետո կվերադառնանք հարցը, խնդիր չկա։ Վարչապետը նաև թուրքական հայ համայնքի հետ հանդիպման, թուրքիայի համայնքի հետ հանդիպման ասում էր, որ կներկայացվի խաղաղության խաչմերուկը, եւ դրանից հետո ինքը արդեն կարողանա ասել, թե ինչպիսին է նրա վերաբերյալ Թուրքիայի նախագահի եւ Թուրքիայի դիրքորոշումը, ինչպիսին է դիրքորոշումը, ինչ դիրքորոշում արտահայտեց Թուրքիայի նախագահ խաղաղության խաչմերուկի վերաբերյալ, արդյոք թուրքական կողմի համար դիտումների են 4 հայտնի սկզբունքներով ապաշրջափակման Հայաստանի մոտեցումը։ Կարծում եմ երկու կողմերի համար, թե Հայաստանի եւ Թուրքիայի համար արձանագրվեց, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը, այդ թվում երկաթուղու այլ հաղորդակցության ուղիների վերաբերյալ բավականին մեծ կարևորություն ունի։ Գիտեք, գաղտնիք չէ Թուրքիան ձգտում է դեպի կենտրոնական Ասիայի կապուղիները ավելի բարելավել Հայաստանի համար, որպես դեպի երկծով չունեցող պետություն, ուղղակի կենսական անհրաժեշտություն է ունենալ բաց սահմաններ եւ վերջին իրադարձություններն էլ ցույց տվեցին, որ պրակտիկորեն մեր 3 կամ եթե ոչ կուզեք ասել 3.5 սահմանները փակ էին կապված Իրանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Խաղաղության խաչմերուկ հայեցակարգը բնականաբար ներկայացվեց, ըստ էության կա ընդհանուր ըմբռնում, որ Հայաստանը կառուցողական է մոտենում իր առաջարկներով կոմունիկացիաների բացման վերաբերյալ։ Թուրքիայի համար տրանսպորտային ապաշրջափակման մոդելը խաղաղության խաչմերուկ։ Հայաստանի տեսլականը կառուցողական է գնահատվում մեր Թուրքիայի գործընկերների կողմից։ Այդ ճանապարհի հետ կապված իրենք շարունակում են պնդել, որ պետք է անարգել։ Իսկ դուք իրենցից նման պնդում լսել եք։ Ես չեմ լսել։ Նոր Թուրքիայի գործընկերների մասին ենք խոսում։ Այսինքն տարբեր դիրքորոշում ունեն Թուրքիայի գործընկերները։ Պատասխանեցի ձեր հարցը։ Իսկ խաղաղության պայմանագրի հետ կապված ինչ դրական շարժ արվա։ Վերջին քննարկումը, որի մասին բոլորդ վստահաբար տեղյակ եք, երկու երկրների ղեկավարների միջև Տիրանայում տեղի ունեցած հանդիպումն է, կարծում ենք, որ մոտակա ապագայում հնարավոր կլինի նոր քննարկումներ ունենալ ադրբեջանական կողմի հետ։ Կոնկրետ մնալ, որ անարգելը տեղաշարժ չի կարող տեղի ունենալ ադրբեջանցիների կողմից այդ ճանապարհը պետք է վերահսկվի։ Հայաստանի համար շարունակում է սկզբունքային լինել, որ կոմունիկացիաները պիտի գտնվեն Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո եւ պիտի պաշտպանվի Հայաստանի սուվերենությունը այդ ճանապարհների նկատմամբ։ Թուրքիան ո՞րն է, որ
այդ նշած սկզբունքներով փոխադարձության սկզբունքով բացվեն ճանապարհները։ Կարծում եմ արդեն նշեցի, որ թուրքական կողմի համար ընկալելի ըմբռնելի են հայկական կողմի դիրքորոշումները։ Պատրաստ է այդ հարցում օրինակ փորձել Ադրբեջանին ևս բերել կառուցողական դաշտ։ Ես կարծում եմ դա թուրքական կողմի կենսական շահերից է նաև բխում կոմունիկացիաների բացումը մեր տարածաշրջանում։ Ցույց տվեք այդպիսի նախաձեռնողականություն, ստացել եք այդպիսի ազդակ, որ այդ հարցում, որը առանցքային հարց է Երևանի եւ Բաքվի միջեւ, Թուրքիան փորձի նաև ինքը Բաքվին նպաստել, որ կա կառուցողական դաշտ, եթե իր համար ընկալելի են Հայաստանի մոտեցումները։ Առաջարկում եմ այդ հարցը ուղղել փորձագետներին, որտեղ կանխատեսումներով զբաղվել մի քիչ իմ աշխատանքի մեջ չեմ։ Ընդհանուր առմամբ ասում եմ, որ մենք դրական ենք գնահատում քննարկումները, որոնք տեղի են ունեցել թուրքական կողմի եւ վարչապետ Փաշինյանի եւ Թուրքիայի նախագահ Էրդողանի միջեւ։ Մենք հույս ունենք, որ այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել, դրանք կյանքի կկոչվեն եւ դրա մասին թե փակ հանդիպման ժամանակ, թե նաեւ վստահաբար հանրային կերպով մշտապես մեր դիրքորոշումը արտահայտում այս բան ժամկետների մասին ոչինչ չեմ կարող ասել։ Ես չէի գնահատի։ Ես գործընթացը փակուղային չէի գնահատի, որովհետև փակուղային գնահատականի համար առնվազն անհրաժեշտ է նախադրյալ, որ քննարկումներ չկան, իսկ քննարկումներ թե Հայաստանի, թե Թուրքիայի եւ թե Ադրբեջանի հետ քննարկում։ Ադրբեջանի պատկերացրած Զանգեզուրի միջանցքի հարցում եւս նույն դիրքով չի հանդես գալիս, այսինքն թուրքական կողմը Զանգեզուրի միջանցքի հետ պատկերացրած ադրբեջանական կողմի պատկերացրած Զանգեզուրի միջանցքի հարցում չի աջակցում Ադրբեջանին եւ ինքը այդ օրակարգը չի սպասարկում։ Մենք կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, որ կոմունիկացիաները պիտի անցնեն Հայաստանի ինքնիշխանության եւ իրավազորության ներքո որևէ կերպ փոփոխման չի ենթարկվել, չնայած այն բոլոր շարժումներին, որ այցից առաջ եւ այցից հետո մամուլում տեղ են գտել։ Իսկ ինչ բացատրություն ունեք, որ ժամանակ առ ժամանակ այս հարցը փակվում է իրենց կողմից, եւ հետո ժամանակ առ ժամանակ իրենք հենց բացում։ Օրինակ, պետք չէ ճանապարհը մենք Իրանից ճանապարհ կստանանք, ամուր չեն կարողանում, հետո նորից խոսվեց Զանգեզուրի միջանցքի մասին։ Դրանք բացատրություն։ Ենթադրաբար կոմունիկացիաների բացումը հավասարապես կարևոր է թե մեր հարևանների համար։ Հայաստանի առաջարկների, գրավոր առաջարկներ, որ ուղարկվել էր ապաշրջապաշտպանության։ Այս մասին երբ լինի նորություն, վստահաբար հանրությունը կտեղեկացվի դրա մասին։ Հույս ունենք, որ մոտ ապագայում կշարունակվեն այդ բանակցությունները։ Գործընթացի համար հանդիպում է անհրաժեշտ, հույս ունենք, որ կլինի հանդիպում։ Հայկական կողմը դրական է տրամադրված եւ հաշվի առնելով, որ մենք պատրաստ ենք ստորագրել խաղաղության պայմանագիրը, մենք կողմ կլինենք նման հանդիպման անցկացմանը։ Պատասխանեցի ձեր հարցին։ Կավելեր առաջարկները, պահանջները, որ իրենք անընդհատ ներկայացնում են մամուլով, հրապարակումների տեսքով, հայտարարությունների տեսքով, բանակցային գործընթացում իրենք բերում են այդ հարցերը որպես հրապարակում։ Հարցին բազմիցս պատասխանել։ Իսկ երեք հայտարարության մեջ հայտարարությունը այս բանակցությունների զուգահեռ ասում է Հայաստանը ռազմական հանցագործ պետություն է պատասխանել։ Սրան Հայաստանի արտգործնախարարության Վստահաբար նման հայտարարությունները չեն օգնում, որպեսզի կառուցողական եւ փոխըմբռնման մթնոլորտ ձևավորվի հետագա քննարկումների համար եւ հույս ունենք, որ նման հայտարարություններ ապագայում չեն հնչի։ Պարոն նաև 3 մայրը հայտարարել էր, թե Փաշինյանը ասել է, որ հայտարարությունների չի եղել, իսկ մեկնաբանությունների եւ արտադրական հայտարարությունների եւ նման օրինակ շեշտադրումներով մեկնաբանությունների։ Տեսեք, դժվար է մեկնաբանել մի բան, որը մեկնաբանելու համար այս կամ այն անձի մեդիագրագիտության վերաբերյալ պիտի գնահատական տամ, այնուամենայնիվ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև կան բարեկամական եւ դաշնակցային հարաբերություններ, դրա համար թույլ տվեք զերծ մնալ, եթե չեմ սխալվում, այդ հայտարարությունը նաեւ
այդ մեկնաբանություններում այլ հատվածեր կար կապված հայկական կողմի Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ այստեղ միգուցե տեղին կլինի հիշել հայտնի խոսքերը, որ տվեք ինձ հենմանկետ եւ ես շուր կտամ աշխարհը եւ կարծես մեր ռուսաստանցի գործընկերները հենմանկետ չգտնելով Ռուսաստանում այլ տեղեր են ման գալիս բնականաբար Հայաստան-Ռուսաստան բարեկամական հարաբերությունների պարագայում հենմանկետի տրամադրում մենք կարող ենք քննարկել, բայց այնուամենայնիվ ցանկալի չէ։ Պարոն Կոստանյան, իսկ Թուրքիայի նախագահը վարչապետն ասել է, որ փոխադարձ իրավեր կլինի, իրավերը ընդունվել է Թուրքիայի նախագահը այցելի Հայաստան եւ փոխածը արդյոք այդ հանդիպմանը քննարկվել է, քանի որ հայ-ադրբեջանական կարգավորման անդրադարձ եղել է, արդյոք քննարկվել է նաեւ Հայաստանի սահմանադրության փոփոխության Ադրբեջանի նախապայմանը, ինչպիսին է այս հարցում Թուրքիայի դիրքորոշումը։ Ինչ վերաբերվում է հրավերին, ապա հրավերը եղել է մասնակցելու Եվրոպական քաղաքական համայնքի հաջորդ նիստին, որը տեղի կունենա հաջորդ տարվա առաջին կիսամյակին գարնանը հավանաբար Երևանում եւ որպես կանոն հյուրընկալող պետությունը պարտավորվում է հրավիրել այս ֆորմատի անդամ բոլոր պետություններին եւ որպես կանոն բոլոր անդամ պետությունները ղեկավարի մակարդակով մասնակցում են այդ քննարկումներին։ Հրավերը եղել է Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին մասնակցելու շրջանակներում։ Ասեցի որպես կանոն մասնակցում են բոլոր երկրների ղեկավարները։ Հարցը կկրկնեք։ Տեսեք, քանի որ դա ասացիք անդրադարձ եղել է հայ-ադրբեջանական պրոցեսին, արդյոք Հայաստանի սահմանադրության փոփոխության հարցը, որը Բաքվի նախապայման այս պրոցեսում անդրադարձ եղել է եւ Բաքուն ինչպես է վերաբերվում այդ նախապայմանին։ Քննարկվել է Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացի ողջ սպեկտրը, մտքեր են փոխանակվել, ավելի ճիշտ կլինի նշել, եւ վարչապետը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության դիրքորոշումները, որ մենք չենք տեսնում սահմանադրական խնդիր, այն պարագայում, եթե ստորագրումից հետո կառաջանա նման խնդիր եւ մեր սահմանադրական դատարանը խաղաղության պայմանագրի այս կամ այն դրույթը կճանաչի հակասահմանադրական, ապա Հայաստանը պատրաստ կլինի նախաձեռնել այդ հարցի շուրջ լայն հանրային քննարկում, ինչ իրենց հանրակրթությունը կամ սրա վերաբերյալ Էրդողանի դիրքորոշումը համոզիչ եղել է վարչապետի հաստատները։ Ճիշտ չի լինի, որպեսզի ես մեկնաբանեմ թուրքական կողմի համար համոզիչ եղել եմ։ Ռուսաստանի վարչապետ Ալեքսեյ Օվերչուկն էր օրերս խոսել, նա մասնակցությունների հետ նստում, ասում է եթե գնում է Եվրամիությունն, ապա ինչպես շարունակելու մնալ ատոմում, եւ այդ հապկի հետ կապված եւս որ երկար կապից ակնարկելով որ երկար չի կարող այսպես մնալ, պետք է վերջում Հայաստանը որոշում կայացնի։ Հապկի մասին մենք ոչ միայն ակնարկում ենք, այլ ուղիղ տեքստով ասում ենք, որ երկար մենք էլ ոչ թե ակնարկում ենք, այլ ուղիղ տեքստով ասում ենք, պատասխան ձեր հարց, որ այսպես երկար չի կարող մնալ, ի վերջո եթե հապ գործընկերները, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունը հանդես չկան քաղաքական հայտարարություններով, որոնց մասին խոսվել է դեռևս տարիներ առաջ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ հարձակումից հետո, ապա Հայաստանը կկայացնի վերջնական որոշումներ, ինչ վերաբերվում է Եվրասիական միությանը, ապա մենք շարունակում ենք լինել Եվրասիական միության անդամ եւ շարունակում ենք խորացնել մեր հարաբերությունները Եվրոպական միության հետ, այն պահին, երբ անհրաժեշտություն կառաջանա հստակ որոշումներ կայացնելու, նման որոշումներ կկայացվեն։ Մոբիլ տեղեկություններ կային որ բանակցություններում նաև ռուսական ռազմավազային հեռացման հարցերը Թուրքիան ներկայացրել եւ այդպիսի հարցեր կան քննարկվում։ Արդյոք նման բանակցությունները կամ առանցքը կարող են լինել հրաժարական պայմանագրով։ Ռուսաստանի հետ կապված հարցեր չեն քննարկվում։ Պարոն Կոստանյան, նաև Հայաստանը դիսկանալու է հայտարարացել, որ ԱՄՆ-ի կամ մասնագիտացնողները որոշ երկրների քաղաքացիների վիզաների տրամադրման գործընթացը եւ արգելում են նրանց մուտքը երկիր։ Այս մասով ինչ է նպատակը Հայաստանը Կդժվարանամ այս պահին հարցին պատասխանել, խնդրում եմ գրավոր կերպով դիմեք վստահաբար կպատասխանեմ։ Ո՞րն է այն սահմանը, որ այդ սահմանից հետո դուք արդեն հստակ Հայաստանի իշխանությունը որոշում կկայացնի հապկից դուրս գալու հետ կապված։
որովհետև մեկ տարուց ավել անընդհատ այս հայտարարությունները արվում են։ Հայաստանի Հանրապետությունը լինելով ինքնիշխան պետություն, ինքն է որոշում, թե երբ է ճիշտ ժամանակը այս կամ այն քայլը կատարելու համար։ Այս դեպքում մենք ավելի խոցելի չենք դառնա, եթե մենք փաստորեն դուրս ենք գալիս նաև հապկից եւ այս դեպքում իսկ դուք կարծում եք մենք հապկ անդամ լինելով պակաս խոցելի ենք եղել։ Միկրոֆոնները թեք։ Պատասխանեցի ձեր հարցը։ Միացել են անուններին, դուք հայկական եւ հայրենական հարաբերություններ անդրադարձել, բայց նախորդին իսլամական պետությունների համաժողովը ստանալու փաստաթղթերից եւ արտգործնախարարությունը արտադրության հետագային ձեռքբերումներ շատ կոնկրետ արարության, այսպես ասած արարության ադրբեջանցիների վերադարձի մասը կոնկրետ ձեռքբերումներ են եւ հետաքրքիր է այս փաստաթղթի գոյությունը։ Ինչքանով է խանգարում քաղաքացիական պայմանագրի գործընթացին հարաբերություններին եւ հարաբերություններին։ Ինչ ազդեցություն։ Արտգործնախարարության հայտարարությանը կարծում եմ ծանոթ եք։ Ի հավելում են թույլ տվեք նշել, որ չեմ կարծում, որ մեր հարևան պետության կողմից նման նախաձեռնությունները կառուցողականորեն են ազդում Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացի վերաբերյալ, նաև որպես տեղեկատվություն նշեմ, որ Իսլամական համագործակցության կազմակերպության առանձին անդամ պետությունների հետ այս օրերին քննարկումներ են տեղի ունենում, նրանցից մի մասը հավաստիացնում են, որ այդ փաստաթղթում տեղ գտած այս կամ այն ձևակերպումներ չեն համապատասխանում իրենց պաշտոնական դիրքորոշմանը։ Պարոն Կոստյան, եւս մեկ տեղեկություն կայմանալու, որ խաղաղության պայմանագրին հնարավոր է Վաշինգտոնում կողքի կամ արաբական ուղղություններում արդյոք նման պայմանավորվածություններ կամ խոսակցություններ առասարակ կամ պայմանագրի կնքման հետ կապված։ Դա շատ հեռու հետագայի հարցեր։ Աշխարհում ենթադրում եմ կան հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր քաղաքներ, այդ քաղաքներից յուրաքանչյուրում Հայաստանը պատրաստ է կնքել Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման փաստաթուղթը, մեզ համար առաջնային է փաստաթղթի կնքման գործընթացը։ Բայց բարոն Կոստյան, բոլորը ողջունում են խաղաղության պայմանագրի, բոլորը ողջունում են խաղաղության պայմանագրի կնքումը, բոլոր երկրները դրական են համարում, բայց որևէ երկիր չկա, որ ազդեցություն ունենա եւ կարողանա նպաստել գործիքական միջնորդներ։ Միգուցե փոխեք մարտավարությունը եւ հաստատեք, որ երկկողմանի բանակցությունները այդքան են արդյունք չեն տալիս, եւ միգուցե միջնորդների դերակատարումը նպաստել, որպեսզի իսկապես պայմանագիրը կնքվի կամ որևէ դրական արդյունք ուներ Հայ-Ադրբեջանի հարաբերությունները։ Ձեր հարցը կարելի է մեկնաբանել որպես ռետորական հարց, որովհետև այս տարիների ընթացքում եղել են մի շարք միջնորդությունների փորձեր, դրանց արդյունավետությանը թույլ տվեք այս բանը չգնահատել, այնուամենայնիվ Հարավային Կովկասում կայունությամբ եւ խաղաղությամբ հետաքրքրված մեր բոլոր գործընկերների հետ մենք շարունակում ենք պահել կապը, իրենց տեղեկացնել ընթացիկ գործընթացների մասին, հույս ունենալով, որ իրենք դրականորեն կարող են ազդել գործընթացի վրա։ Ես չեմ կարող մեկնաբանել այլ պետությունների հնարավորությունները եւ լծակները։ Բաքուն դեռևս շարունակում է ընդդել իր նախապայմանները եւ process-ը դեռ այդ կետում է։ Այս պահին նոր դիրքորոշումներ կողմեր չեն արտահայտել։ Իսկ դուք ակնկալիք ունեք, որ Թուրքիայից հետո հնարավոր է օրինակ կամ քննարկվել է, որ օրինակ Թուրքիան նպաստի, որ Ադրբեջանը փորձի դիրքորոշումը փոխել կամ ստանալի այդ միջնորդությունը կամ նրան կառուցողական դաշտ բերելու դերակատարելու։ Ես կարծում եմ թուրքական կողմը առնվազն վերջին 1 տարվա ընթացքում հանրային բավականին դրական ազդակներ է տվել երկու կողմերին, այսինքն Հայաստանին եւ Ադրբեջանին, որ իրենք շահագրգռված են, որպեսզի երկու կողմերի միջև հարաբերություններ կարգավորվեն եւ համապատասխան փաստաթուղթը կնքվի։ Իսկ ակնկալում եք, որ ավելին անի Թուրքիան։ Պատասխանեցի ձեր հարցին բավարար կերպով։